Այժմ կհետևիկ հայաստղեր հաղորդաշարին Radio Stars-ն։ Ես գիշեր լուսնյա գիշեր աչքերիս քուն չի գա Վաստակավոր երգիչ Էդգար Խաչատրյանը հայաստղեր հաղորդաշարի հյուրը պիտի ըլլա երկուշաբթի մայիս 4-ին Radio Stars-ն։ Էդգար Խաչատրյանը պիտի խոսի իր ծննդավայրին, մանկության հիշատակներուն, երաժշտական գրթության եւ մասնակցության մասին, ինչպես նաեւ իր երաժշտական փորձառության, շրջակայություններուն եւ անոնց արձանագրած հաջողություններուն մասին։ Ան նաեւ պիտի անդրադառնա Ամերիկայի Միացյալ Նահանգներ վերջնականապես տեղափոխվելու իր որոշման։ Գերնակ հետևիլ հարցազրույցին ուղիղ եթերով Radio Stars-ն եւ անոր թիմադեդրեն Լոս Անջելեսի ժամով գեսորվան ժամը 12:30, Հայաստանի ժամով երեկոյան ժամը 11:30, իսկ Եվրոպայի ժամով երեկոյան 9:30։ Հարցազրույցը պիտի վարե հաղորդավարուի Ստեյսի Ավեդիկյան Արաբյանը երկուշաբթի մայիս 4-ին Radio Stars-ն։ Իմ սիրտն ես այրել, իմ սիրտն ես Եկեք վայելենք Էդգար Խաչատրյանի մայիչ հոդրիկ ցայնը լսելով Սևուկ սիրուն, որովհետեւ ես բացակայում շատ կարճ մի քանի րոպեներ, ապա կվերաթարնանք զույգ, այսինքն ես եւ հյուրս։ Դուք ոչ մեկտեղ չհեռանաք, սպասեցեք, շուտով կվերաթարնանք։ Գլսեք Radio Stars, Radio Stars։ Մի թողոր խենթանամ, կարոտը սարնեմ քեզնից, քո սիրով ջերմանամ, սիրիր ինձ գոնե մի քիչ, մի թողոր խենթանամ, կարոտը սարնեմ քեզնից, քո սիրով ջերմանամ, մենակ եմ շատ տխուրեմ, կարոտից ճար չկա, ախ երանի սևուկը սպասեված ինձ մոտ կա։ Ախ Էդգար ջան, մենակ եմ շատ տխուրեմ, կարոտից ճար չկա։ Դարդիս տեղն ու ճարը, սևուկ սիրուն, սևուկ է իմ յարը, երկիս մուսան, դարդիս տեղն ու ճարը, սևուկ սիրուն, սևուկ է իմ յարը, երկիս մուսան, դարդիս տեղն ու ճարը, սևուկ սիրուն, սևուկ է իմ յարը, երկիս մուսան, դարդիս տեղն ու ճարը։
Ոչ միայն կողդրիկցային, ոչ միայն հմայիցային, այլ քեղեցիկ կատարում, ինչպես նաև շատ քեղեցիկ երաժշտությունով, քեղեցիկ երգմը։ Ռադիո Ստարզի հարգելի ունգընտիրներ եւ ագընտիրներ դարձյալ գողջունեմ ձեր բոլորին եւ հաղորդման հրավիրյալը ծնվել է Վայոց Ձորի մարզի Քնթեվաս գյուղում։ Ավարտել է տեղի միջնակարգ դպրոցը Աբա 17 տարեկանում ընդունվել Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի Վոգալ դեսական ֆակուլտետ ժողովրդական երգի բաժնի նախապատրաստական կուրս Հովաննես Պատալյանի դասարան։ Մեկ տարի անց ծառայել է Հայոց բանակում, ապա շարունակել ուսումը արդեն օպերային երգչի մասնագիտությամբ։ Ուսանողական տարիներից սկսել է ակտիվ համերգային գործունեություն եւ շրջակայել տարբեր երկրներում։ 2002 թվականին դարձել է Կուսանական երգի պետական անսամբլի մենակատար, իսկ 2005-ին Թաթուլ Ալթունյանի անվան երգի բարի պետական անսամբլի անդամ։ Հասնելով 2011 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալի հայ ազգային երգարվեստում, որ ունեցած է ներդրում։ Համերգներով համտես է եկել աշխարհի տարբեր երկրներում, ներկայացնելով հայկական, ժողովրդական եւ դասական երգարվեստը։ Ներկայումս բնակվում եւ ստեղծագործում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, շարունակելով տարածել հայկական երգարվեստը միջազգային հարթակներում։ Սիրելիներ, այսօրվա հաղորդաշարի զրուցակիցն է օպերային եւ ժողովրդական երգարվեստի ճանաչված ներկայացուցիչ, վաստակավոր երգիչ Էդգար Խաչատրյանը։ Բարի եկել հաղորդաշար, բարի կալուստ, ինչպես նաև շնորհակալ եմ իմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ Ստեյսի ջան, ինչպես եք։ Ես միշտ լավ եւ պոզիտիվ էներգիայով եմ, իսկ դուք ոնց եք։ Այո։ Լավ, փառքած։ Շնորհակալություն ներկայացնելու համար, շնորհակալություն հրավերի համար, շատ մերսի։ Ես էլ շնորհակալություն կհայտնեմ հրավերս ընդունելու համար եւ վստահ եմ թե նախորդ կվստահեցնեմ մեր բոլորին թե մենք շատ հետաքրքիր եւ քեղեցիկ հարցազրույց պիտի ունենանք միասնաբար։ Բարի եկել դարձյալ շնորհակալ եմ։ Ուրեմն Հուսանք անշուշտ իմ մասին է խոսքը։ Ես կվստահեցնեմ թե այո եւ մենք միշտ թրագան կողմով է ամեն բանը կտեսնենք եւ կվարվենք։ Ուրեմն անցնենք ամենջավես մեր զրույցին Էդգար Խաչատրյան, արդյոք կարող եք պատմել ձեր մանկության մասին, ինչպիսին էին Քնթեվազում անցկացրած տարիները։ Արդեն ասեցիք ծննդավայրիս անունը, Գողտրիկ գյուղը գյուղ է թաքնված Վայոց Ձորի կիրճին, հենց իսկական Վայոց Ձորի կիրճի վրա, փոքրիկ գյուղ ու որը գյուղի պատմությունը կապված է նաև գնդեվանքի հետ, որը հիմա ասում են Սուրբ Ստեփանոս 901 թվականին եթե սխալվում եմ ներողամիտ, բայց 901 թվականին է կառուցվել շատ Սունյաց իշխան Սուրբ Սոֆիան է կառուցել եւ անունը Գնդեվանք ինչու, որովհետեւ վերջին գինդը ականջողն է վաճառում եւ գմբեթն է կառուցում, նույնիսկ լեգենդ գոյություն ունի, որ տղաներից մեկը իշխանը ուզում է անպայման, որ իրեն Սուրբ Սոֆիային հետ ամուսնանա, նա բերում է ժայռից քաթան է կախում, որ տեսեք ես արդեն ջուրը բերեցի է, ջուրը հասցնում եմ արդեն քո այգիները եւ պետք է ինձ հետ ամուսնանաս, այստեղի լեզվով ասած դիլ են ունենում։ Այո։ Պայմանավորվածություն, որ ով շուտ կառուցի, տղան ջուրը կբերի, թե աղջիկը գնդեվանքը կառուցի, մի խոսքով վերջի գինդը նա վաճառում է ոսկե եւ կառուցում է գմբեթը եւ տղան այդպես էլ չի կարողանում
ստիպված գնում է քաթան կախում ժայռից, որ ասի տես ես ջուրը բերեցի, պաստորեն, բայց Սուրբ Սոֆիա սունյաց իշխանուհին հաղթում է եւ չի ամուսնանում այդ տղայի հետ։ Դերից էլ անունը մնում է Գնդեվանք։ Եվ դրա փեշերին կառուցվել է Գնդեվան գյուղը, Գնդեված գյուղը, շատ գեղեցիկ, հրաշալի մանկություն, դժվար մանկություն ինչպես նաև, որովհետև 90-ական թվականներ, 80-ական թվականներ, փոփոխություններ, սովետական միությունից դեպի արդեն անկախացում, բոլորը այդ պատմությունները գիտեն, բայց ունեցել ենք շատ ջերմ, տաք, կայտառ մանկություն դրսում, հրաշալի ձմեռ, հրաշալի գարուն, հեռախոս չկար, կոմպյուտեր չկար, chat GPT չկար։ Ոչինչ չկար, եւ մենք առավոտից իրիկուն խաղում էինք այդպես։ Որ մեկի շատակները այսօր դպավորվել է ցես եւ ցեր մտքի մեջ արդեն դպավորված եւ միշտ հիշում եք եւ գասեք երանելի այդ օրերը որ մանուկ էինք եւ խաղում էինք ինչպես ասեցիք ոչ ChatGPT ոչ համակարգիչ ոչ բջիջային հեռացային ասպոլորը չգային որ մեկի շատակները ավելի ցես հուզում եք կամ ավելի ուրախ է բահել եւ ամտատար դուք հիշում եք միշտ ընկերներով իջնում ենք ձորը այդ նույն Գնդեվանքի տարածքը միշտ մեր խաղերը այդ տարածքում ա եղել դրանից հաճելի հիշողություն ու տարբեր խաղերը 7 թքար մեր լեզվով ասած մեր արևելյան հայերենով գործնագործ, եսիմ փախկվոցի, տեց բաներ էին խաղում ու հրաշք մանկություն էր։ Չհաշված ձմռանը, որ դահուկներով միշտ դրսում էինք, գնում էինք սահելու, մի խոսքով ակտիվ ու անընդհատ մարդկային շփումը կար, անընդհատ, ավելի լավ էր, քան հիմա որ բոլորին մեկուսացել է այս քառակուսի կոչված հեռախոսը ինտերնետը մի խոսքով գիտեք ինձանից լավ։ Նամանավանդ փոքրերը երիտասարդությունը որ այսօր հետաքրքրվել է միայն այդ քառակուսի հեռախոսով եւ ովի մի կարեւորություն չեն տալիս իր շրջիններուն կամ ընտանիքում կամ այլ տարբեր բարեկամներուն եւ այդ էթարը փոխվել է եւ մենք ոչ մեկ կարող ենք ովի մի բան փոխել Իրանկությունը անցնում է հեռախոսի մեջ մաքուրոթը ընդեղ է, իրանց խաղերը ընդեղ են, իրանք ընդեղ են ընդհանրապես, որը չգիտեմ դեռ չգիտենք հետևանքները, դեղը միշտ ունի վատ հետևանքներ, չէ՞, մի քանի տարի տենց են ասում։ Այդպես է, ցավոք սրտի, այդպես է։ Եկեք հիշենք այդ դարձյալ ծեր մանկության օրերը, որ դուք հետաքրքրվել եք երաժշտությունից ինչպես ձևավորվեց ձեր հետաքրքրությունը երաժշտության հանդեպ եւ եթե ձեր ընտանիքում գանգամ եղել են երաժիշտներ Այո պրոֆեսիոնալ չեն եղել բայց իմ շատ սիրելի մայրիկը երգում էր ու շատ սիրուն ձայն ունի ու հրաշալի մեկնաբանություն մաքուր որ հետո գնաս նոտաները վերցնես ու նայես ճիշտ է ամեն բան ու փոխանցվել է իրենից եւ իմ երջանկայի շատակ հայրիկը նվագում էր փողային նվագարաններ դուդուկ, կլարնետ, զուրնա եւ մեծ տաղանդի տեր բոլորից հորեղբայրս նվագում էր ակարդեոն մի խոսքով թե հորական կողմից թե մորական կողմից հարուստ եմ եղել երաժշտական առումով եւ ոչ միայն շնորհակալ եմ իրենց որ ես կամ եւ ինձ փոխանցվել է այդ երաժշտական գենը ուժը որի համար շնորհակալ եմ եւ քույրիկ մենք 4 երեխա ենք քույրիկս հրաշալի կանոնի բաժինն ավարտեց կանոնահար մյուս քույրիկս էլի շատ հրաշալի երգչուհի է
եւ լավ ուսուցչուհի է երաշտական դպրոցում, Ջերմուկի երաշտական դպրոցում, ունի լավ ուսանողներ, որոնք միշտ առաջի մեդալով առաջի տեղով են գնում տուն, փառատոններին։ Մի խոսքով, իսկ ձայնը ինձ ասում էին, որ մայրս է ասել, որ իմ մորական կողմի պապիկը ունեցել է շատ մեծ հզոր ձայն, որին արժանացել եմ ես։ Չմոռանամ եղբորս փոքր, որը նույնպես օժտված է երաժշտական ընդունակություններով, նվագում էր հարվածային գործիքներ, բայց չխորացավ, շարունակեց, հիմա հրաշալի փայտագործ, հրաշալի էլի արվեստի մոտիկ։ Ինք ընտրել է մի տարբեր գործ, մի տարբեր ասպարեզ, ուրեմն ըստ երևույթին դուք շարանկել եք ձեր ցայնը, ձեր մայրիկից, որովհետև ասեցիք, թե ձեր մայրը երգում էր եւ ոչ պրոֆեսիոնալ, մի անդան մեջ երգում էր ինքը կամ արդյոք հետևած էր երաժշտական գրթության կամ ինչպես է երաժշտական աստվածադուր ցայն է, այո, բայց նույնպես հայրական կողմը շատ լավ օժտված են երաժշտական լավ ընդունակություն, որովհետև հայրիկս նույնպես նվագում էր առանց երաժշտական կրթության ու նվագում էր։ Ես հիմա որ պրոֆեսիոնալ ականջով ու հիշում եմ վեր եմ լուծում, հասկանում եմ, որ դառնալ պրոֆեսիոնալ ինչքան ավելի որ քիչ էր զբաղվում, ավելի լավը կլիներ, ավելի պրոֆեսիոնալ կլիներ։ Շատ հաճելի է իմանալ Խաչատրյան ընտանիքի դաղանթավոր երաժիշտներ, որ կան արդեն, մեգնալ փաստը թուք եք, թե այսօր դարձել եք հայտնի երգիչ ձեր սկանչելի ցայնով, որ այսօր պիտի խոսենք ձեր այդ երաժշտական գրթության մասին հանգրվանով է անշուշտ։ Շատ շնորհակալ եմ, թե քեղեցիկ տեղեկություններ եք փոխանցում մեզ Էդգար ջան։ Դուք շատ երիտասարդ դարիքում արդեն ընդունվել եք Գոմիդասի անվան պետական կոնսերվատորիա։ Ինչ նշանակություն ունեցավ այդ շրջանը ձեր գայացման համար, հատկապես Հովհաննես Պատալյանի դասարանում սովորելը։ Կոնսերվատորիան ուներ նախապատրաստական կուրս, այսինքն 18-ը չլրացած դու կարող ես ընդունվել 0 կուրս էին ասում այդ ժամանակ եւ ընդունվեցինք Հովհաննես Բադալյանի դասարան ու դա մեծ օգնություն, մեծ շատ նպաստեց սերը դեպի ժողովրդական երգ։ Չնայած արդեն կար, արդեն լսում էի մեր տանը, արդեն գիտեի, բայց շփվել մեծ վարպետի հետ, ուսանել վարպետի մոտ, դա մեծ ավելի ուրիշ փորձառություններ, որի համար շատ շնորհակալ եմ մեր շատ սիրելի երջանկահիշատակ Հովհաննես Բադալյանին։ Ինչ եք սովորել, ինչ խորհուրդներ է տվել ձեզ այդ շրջանում։ Այսօրվա պես հիշում եմ, առաջի երգը ինձ տվեց, ասեց քո ձայնի շատ կսազի տղա ջան։ Այգեպան ինչ ես անում, շամբը բուրաստան սիլինել։ Հանգական ուսումն ունի մի խոսքով, դու մի քանի երգ տենց հատուկ ինձ համար ջոգեց, որ տասի դու այս երգերը պետք է երգես ու հետաքրքիր ձայնավարություն ուներ ինքը։ Մայրիմ վեսիրասուն, մայրիմ դու թանկագին, ու այդպես տարբեր նոտաներով երգացնում էր մեզ ու հայկական ճիշտ շեշտադրությունը։ Այսօր հայկական երգի շեշտադրությունը շատ է փոփոխված, որը պետք է հետ բերել, չնայած դժվարանում եմ, կյանք շարունակվում է, արժեքներն էլ են փոխվում նույնիսկ, բայց հայկական ճիշտ շեշտադրություն, այսինքն պետք է երգել ճիշտ շեշտը դնել երկրորդ վանկի վրա, ոչ թե առաջի։ Դա էլ մի առանձին ուղղություն ու կրթություն է, որ պետք է երգելիս ուշադրություն դարձնի պրոֆեսիոնալ երգիչ։ Որ մեկ խորհուրդը ձեզ տվել է եւ կործատրել եք եւ միշտ կկործատրեք մինչեւ ցարդ։
Երկին ճիշտ մոտիկանալ, այսինքն ինչ ոնց բացատրեմ, երկ ունի սկիզբ, շարունակություն, կուլմինացիա եւ ավարտ։ Հենց վերաբերմունքը դեպի երգը, թե ոնց պետքա կատարել, ոնց պետքա երգել, մաքուրը ճիշտ է, ամենակարևոր բանը, որովհետեւ երգ աղավաղելը այսօր ամենահեշտ բանն է։ Պետքա ոնց գրված է կոմպոզիտորը ոնց գրել է, այդպես պետք է երգել։ Իհարկե արդեն ինդիվիդուալ մոտեցմամբ, որ դու երգես, դու ես երգում, ոչ թե կրկնությունն ես ինչ որ մի երգչի։ Անձնական ոճով։ Այո։ Իսկ կոնսերվատորիայի ընթացքում որ դուք սովորել էիք, ապա թատրել եք, որովհետև 1 տարի անց ծառայել եք հայոց բանակում։ Ինչպես անդրադարձավ այդ փորձը ձեր կյանքին եւ հետագա ստեղծագործական ուղուն։ Բանակը։ Բանակը օգնում է ընդհանրապես ավելի ընտանատղան, դառնա տղամարդ, ուժեղանա, դե բնականաբար ավելանում է ավելի շատ հայրենասիրությունը, ուժեղանում ես, ուրիշ կերպ ես մտածում, այսքանը։ Իսկ երգ բնականաբար իր հետ գնա թողում երգի վրա եւ առհասարակ մարդու հոգեբանության վրա եւ բանակում ձեռք ես բերում լավ ընկերներ, բանակում հասկանում ես հայրենիքդ որն է, բանակում հասկանում ես որտեղ ես ապրում, բանակում շատ բաներ սովորեցրեց։ Որ ասեցիք գիմանա ովևէ մի տղամարդ, որ այդ ծառայության հետևում է հայրենիքի իմաստը։ Եթե ցեզի ասեմ մի քանի բառով միայն հակիրճ ձևով նկարագրեք հայրենիքը, ինչպես կնկարագրեք։ Հայրենիքը հենց քո ընտանիքն է, քո մայրն է, քո ուժն է, քո սյունն է, որ միշտ փաթաթված ու գրկած մնաս։ Ուզես չուզես, եթե մի հատ ֆիլմ ես նայում, որը ասոցացնում է քո արմատները, քո մայր Հայաստանը, քո երկիրը, քո ուղղությունը, այդտեղ հասկանում ես, որ հուզվել ես դու, բայց տեղյակ չես։ Հայրենիքը հենց էդ է։ Կարծիքով։ Հայրենիքը ամեն բան է։ Հայրենիքը մեր սրտում է։ Այո։ Բանակի ծառայության հետ հետագայում այսինքն դուք անցում եք կատարել օպերային երկարվեստի։ Լավիթկար Խաչատրյան, ինչու կամ ինչը ավելի ճիշտ ցես թրթրեց այդ փոփոխությանը։ Հենց Հովհաննես Բադալյանը եւ Արտակ Գրիգորյանը, որը ժողովրդական ամբիոնի վարիչներ, վաստակաշատ ժողովրդական արտիստ, վաստակաշատ երգիչ, նա խորհուրդ տվեց, որ անպայման տեղափոխվեմ օպերային երգեցողության բաժին, որովհետեւ բոլոր տվյալները համապատասխանում էին դրա համար փոխեցինք եւ ես շատ շնորհակալ եմ, որ փոխեցինք, ինչու համար, որովհետեւ արդեն ուրիշ բաներ ես հասկանում եւ վոկալից, եւ կատարողական արվեստից, եւ ընդհանրապես երգեցողությունից։ Բայց որ ասեցիք փոփոխությունը կատարվել է, բայց դուք համոզվել եք, այսինքն դուք ուզում եք փոխել։ Այո, հետաքրքիր էր ինձ շատ։ Ինչը հետաքրքրեց ձեզ։ Վոկալը, ընդհանրապես եվրոպական արվեստը, օպերան, ռոմանսները եւ շատ ես օպերային ստուդիայում երգել եմ մի քանի հատվածներ Ալեկո օպերայից, Անուշ օպերայից, Ռիգոլետո օպերայից մի քանի կտորներ ես երգել եմ ուսանողական տարիներից, բայց արդեն կոնսերվատորիան ավարտելուց հետո ես սկսեց իմ շրջագայությունները, բայց որպես ժողովրդական դասական երգիչ, բայց հիմնականում ուղղվածությունը ավելի ծուռ էր, այսպես ասած, դեպի
ժողովրդական դասական երգեցողությունը եւ սկսեցի շրջագայություններս միջև ցույց ասեմ այսօր։ Վստահ պիտի խոսենք տեղեկությամբ ձեր շրջակայությունների մասին, բայց դուք ուսանողական տարիներից արդեն սկսել եք ակտիվ համերգային գործունեություն։ Ինչպիսին էին ձեր առաջին ելույթները եւ ինչպես ընդունեց ձեզ հանդիսատեսը։ Առաջին ելույթը։ Հետաքրքիր առաջին ելույթը երգել եմ Պարոնյանի անվան թատրոնում։ Որ դարիքում հիշում եք։ Այո, 22-21 տարեկան, 22 տարեկան։ Վատ չէր, ընդունելությունը վատ չէր, բայց իմ ուզածով չէր։ Ինչ էիք զգում։ Ինչ էիք զգում, երբ դուք բարձրացել եք փեմ եւ տեսել եք թահլիճում այնքան մարդ եկեր են ցեզ լսելու, ծափահարելու, քաչալերելու։ Դա ինձ այդքան էլ չէր վախեցնում, որովհետեւ ես 12 տարեկանում արդեն 11 տարեկանից արդեն երգում էի եւ ջերմուկում բոլոր միջոցառումներին հազարավոր մարդկանց առջև ստադիոնում իմիջայլոց 12 թե 13 տարեկանում գնացինք երբ որ արդեն Ղարաբաղ մի խոսքով Արցախը մերն էր գնացինք մեր զինվորների համար երգելու օրերով մնացել ենք այնտեղ երգելու համար բայց որպես պրոֆեսիոնալ արդեն ուրիշ որ մեծանում ես արդեն տարիքը դառնում ես անկախ քեզանից պատասխանատվությունը մեծանում է ու ուզած բեմ դուրս գալուց առաջ սիրտդ ավելի արագ աշխատում ու ադրենալինը շատ է որը շատ ժամանակ խանգարում է դե կար վախ որովհետև առաջի անգամ պրոֆեսիոնալ բեմ ես դուրս գալիս կար դիսկոմֆորտ կար դժվարություն բայց անցավ ամեն ինչ շատ նորմալ է մինչև հիմա էլ եթե բեմ ես դուրս գալի հուզվածություն չկա ուրեմն մի բան են չի քո հետ չգիտեմ պետքա այդ հուզմունքը շատ սիրուն բան է որը իհարկե չափի մեջ ու կառավարելի որը օգնում է անպայման այդ էներգիան հասնում է հանդիսատեսի անպայման հանդիսատեսի արդեն ծափահարությունը մեծ քնահանդանք է եւ այդ հուզմունքը դուք մոռանաք կամ ավելի ասենք ուրախ հուզմունք է իրենց ծափահարությունները որ դուք արդեն գսկակ իրենց քնահանդանքը նույն ժամանակ այո Լավ 2002 թվականին վերադառնանք դուք դարձել եք Կուսանական երգի պետական անսամբլի մենակատար ինչ փուլեր դա ձեր կարիերայում ինչ ունեք փուլեր ինչ փուլեր ընդունվեցի այդ խմբով առաջի պրոֆեսիոնալ բեմելը սկսվեց այդտեղից որից հետո արդեն 2005 թվականին տեղափոխվեցի Հայաստանի Հանրապետության Հաթուլ Ալթունյանի անվան երգիպարի անսամբլ արդեն մեծ կոլեկտիվ երգչախումբ, պարախումբ եւ նվագախումբ եւ պատասխանատվություն ալավելի այո ու երգիպարի անսամբլը ավելի պարտադրող ու ավելի դժվար է, որովհետև դու դուրս էիր գալիս ու շատ ժամանակ համերգները լինում էին առանց միկրոֆոնի։ Մոտավորապես եմ ասում 12-15 հոգի օրկեստր եւ 21 հոգի երգչախումբ եւ մենակ դու պիտի կանգնես եւ երգես ու մեր մայստրոն երջանկահիշատակ Ժիրայր Ալթունյանը գնա դիերքես ու տիգնաս Առանց միկրոֆոնի ինչպես թե ասեցիք բայց արդեն երբ հզոր ցայն ունեք երբ հրաշք մի ցայն ունեք այդ մեկը միկրոֆոնի անգամ պետք է չունիք դուք որ հիշեցիք Թաթուլ Ալթունյան Հոսկուզեմ մեր հետևողներին հիշեցնել թե կոմպոզիտոր ու երաժշտակետ Թաթուլ Ալթունյանի անվան երգի բարի պետական անսամբլը Հայաստանի ամենահայտնի մշակութային կոլեկտիվներից մեկն է։
Դուք Տատուլ Ալթունյանի անվան երգի բարի պետական անսամբլում որ միացել էիք, ձեր գործունեությունն ինչով առանձնացավ։ Ես ունեմ 13 եւ ավելի սոլոներ։ Այսինքն 13 եւ ավելի սոլոներ, որի համար շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ։ Եվ եղել եմ երգի բարի անսամբլի մենակատար եմ եղել, որը արդեն ինքնին ամեն ինչ ասում է, որը եւ դժվար է, եւ պատասխանատու է, եւ շատ հաճելի։ Որը էլի եմ ասում Աստծո օգնությամբ ու մեր մայստրոյի օգնությամբ, երաժշտախմբի օգնությամբ, իմ լավ ընկերների օգնությամբ, ոգեշնչությամբ, ոգևորությամբ ես դարձա այն ինչ որ դարձա։ Եվ Աստծո ուժով եւ Աստվածադուր ձեր ցայնով ահավասիկ այսօր դարձած եք հայտնի երգիչ, որ ձեր երգերը լսել մի րոպե բավարար չէ, ալկուսենք մենք ժամեր լսել եւ չենք բավարարվում։ Շնորհակալ ենք այս քեղեցիկ երգերը մեկնաբանելու համար։ Նախքան գարկման համակներ կարդալ, որովհետեւ արդեն ինձ կհիշեցնե հաղորդաշարի օգնականը Նելիա Ավետիքյանը թե նամակներ կա պետք է կարդամ անպայման ցեզի 2011 թվականին դուք արժանացել եք Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալի։ Լավ, ինչ է ցեզ համար այդ պարգևը, որքան կարևոր է արվեստագետի մեկ եւ որքան կարևոր է ցեզի անձամբ Էդգար Խաչատրյան։ Դա գնահատական է, որը շատ հաճելի է, պարտավորեցնողը եւ դի ավելի պատասխանատու լինես։ Կարծեմ հենց այդպես էլ գրված այդ մեդալի սերտիֆիկատի վրա, որ տրվում է Էդգար Խաչատրյանին հայ ազգային եւ ժողովրդական երգում նշանակալի ավանդ ունենալու համար։ Արդեն ամեն ինչ ասված է։ Դա պարտավորեցնող է եւ շատ հաճելի ավելի ուշադիր լինելու, ավելի նրբանկատ լինելու, ավելի ուժեղ լինելու եւ չսխալվելու այդ զգացողությունը միշտ մեջ պահելու։ Որովհետև արդեն պատասխանատվություն ունեք, դուք ստացել եք այդ մեդալը իբր քնահատանք եւ ի փոխադարձ վստահ այդ մեկը։ Ես կարդամ գարկման համակներ նախքան անցնելը ձեր համագործակցության մի քանի նվագախմբերի եւ դիրիժորների հետ, հոս կարդամ մի քանի նամակներ անպայման, որովհետև արդեն մեր ագընթիրները գասեն թե պետք է կարդամ։ Մարի Բեյենդերյան Կերազյան գսե ուրախ ենք ծանոթանալու հայ կուսանական ժողովրդական վաստակավոր երգչին Էդգար Խաչատրյանին եւ Փարի Քալուստ։ Շնորհակալություն։ Փարի երեկո հարկելի պարոն Խաչատրյանին շատ շնորհակալ ենք Ստեյսի լավ ծանոթացնելու համար այսօրվա հյուրիդ։ Մեծ սիրով, ինք արդեն հայտնի է, ինչպես նաև Փարի եկած է հարկելի Էդգար Խաչատրյանը հաղորդաշարներ, ապա մեծ փախտավորություն է լինել աշակերտ երգչագահիշատակ անձոկական երգիչ բադալյանին, ապա նամակ միևս նորանոր հաջողությունները մաղթելով Փարի Քալուստ կմաղթենք Էդգար Խաչատրյանին, Միան Փարի Քալուստի նամակները բերի չի գարթամնելի, այն որ անպայման ուղված է հարկարժան հյուրիս։ Արևահատը կրած է Հայաստանից շատ ուշ ժամ է մասնակցիլը, բայց ստիպված եմ լինել այս հաղորդաշարին, որ շատ հետաքրքրական է։ Բարևներ Ստեյսի եւ Էդգար, հաջողություն եւ նվաճումներ կմաղթենք ցեզի հայասքին, մեր ընկեր Ափիկ Բասմաճյանը, որ միացած է Շվեդեն։ Վերջին նամակը բոլորը պիտի չի գարթամ, շնորհակալություն Ստեյսի հյուրընկալելու համար Էդգար Խաչատրյանին, որ իսկապես լավ տեղեկություններով գիմանանք իր մասին։ Հավասիկ ձեր բացատրությունները, տեղեկությունները, որ իմ հարցերի պատասխան կտակ, կողեն թե շատ ավելի լավ կծանոթանան ցեզի։ Շնորհակալ եմ, որ հետևում են։ Վստահ, բազմաթիվ հետևողներ ունենք արդեն։ Դուք համագործակցել եք բազմաթիվ նվագախմբերի եւ դիրիժորների հետ։ Արդյոք կան հատուկ համագործակցություններ, որոնք կարևորում եք այսօր։ Միշտ դրան անցնելը ես անպայման ուզում եմ նշել իմ երկրորդ ուսուցչի արդեն վոկալ օպերային երգիչ
որ դարձավ 5 տարի շարունակից դասավանդեց, եղել է Սերգեյ Դանելյանը, որը եղել է նաև Գեգամ Գրիգորյանի եւ այսօրվա օպերային բոլոր հարթակները զարդարող մեր հայ արտիստերին, Գևորգ Հակոբյան, Լիաննա Ալեքսանյան եւ շատ լուրջ ու աշխարհը Հայաստանը աշխարհին ներկայացնող լուրջ երգիչներ։ Շնորհակալ եմ իմ երջանկահիշատակ վարպետին, թող Աստված հոգին լուսավորի, որ մեզ նվիրել է ու տվել այսպիսի ճկուն, պրոֆեսիոնալ եւ պինդ վոկալ Սերգեյ Դանելյան։ Շատ լավ են ճանաչում բոլորը, ժամանակի լավագույն հզոր ձայներից է։ Այո, իսկապես շնորհակալ եմ, թե յուրաքանչյուրի անունը հիշելով ավելի տեղեկություններով կհարստացնեք ազգույցը, շատ շնորհակալ եմ Էդգար Խաչատրյան։ Այո, եւ դիրիժորներից չեմ ուզենա ոչ մեկին առանձնացնել, որովհետև բոլորն էլ պրոֆեսիոնալ են, բոլորից էլ ես սովորել եմ, բոլորն էլ ինձ սովորեցրել են, որի համար շնորհակալ եմ բոլորին, առանձնահատուկ, ամեն մեկին։ Վստահ։ Որովհետև դիրիժորի մասնագիտությունը շատ լուրջ, շատ դժվար եւ հենց արդեն այն անունը, որ դուրս է եկել արդեն նման մեծ օրկեստրների դեմ կանգնելու եւ ղեկավարելու, արդեն ինքնին մեծ պատասխանատվություն է եւ արդեն ասելիք չկա առանձնացնելու կամ առանձնանալու։ Համամիտ եմ, արդեն պիտի ասեի, որ այսօր դիրիժորի կորձը պատասխանատվությունը իսկապես ծանր է եւ բոլորին բարձ կկատար, շնորհակալ եմ, որ արդեն դուք ամենջավես հաղորդեցիք պետք եղածը։ Հասնենք 2013 թվականին նամանավանդ դեկտեմբերի 6-ին Սասունցի Դավիթ օպերա բալետին դուք հանդես եք եկել Էդգար Խաչատրյան, կարող եք մի քիչ տեղեկություններ տալ ձեր մասնակցության վերաբերյալ եւ որ մեկ գերբարով հանդես եք եկել։ Սասունցի Դավիթ օպերա բալետը, որի գլխավոր Էդգար Հովհաննիսյանի կոմպոզիտոր Էդգար Հովհաննիսյանի ստեղծագործությունն է, համանուն լիբրետոյով, գիտեք, Սասունցի Դավիթ էպոսի եւ դիրիժոր Ժիրայր Արթունյան եւ ռեժիսոր Արամ Սուքասյան, նորից շատ տաղանդաշատ, մեր լավ վարպետը եւ առաջի անգամ երկի բարի վրա բեմադրվեց այդ Սասունցի Դավիթ օպերա բալետը, որտեղ ես ներկայացնում էի Ձենովոհանի երգը, Ձենովոհանի հատվածը, այս գիշեր երազմ եմ տեսել, մի խոսքով շատ լավ ընդունվեց օպերայի թատրոնում, կարծեմ բավականին մի 4-5 անգամ կատարվեց, հետո ինչ-ինչ պատճառներով շարունակվեց, բայց շատ սիրուն էր, շատ գեղեցիկ էր, շատ յուրահատուկ էր, այսինքն մի քիչ ավելի ստանդարտից դուրս ու բեմադրությունը շատ հրաշալի էր, որի համար շնորհակալ եմ, որ նախ մասնակցել եմ եւ շնորհակալ եմ Արամ Սուքասյանին եւ ռեժիսոր Արամ Սուքասյանին եւ մեր դիրիժոր եւ մեր խմբի բոլոր անդամներին, Ժիրայր Արթունյանին եւ բոլոր անդամներին իրենց մասնակցությունը այդ հրաշք գործը կենթանացնելու համար։ Իսկ ինչ փորձառություն ստացաք այդ նախագծից։ Ասեմ ձեզ, ուրեմն մեծ դժվարություն է, երբ որ դու արդեն շարժման մեջ ես, խաղում ես բեմի վրա, գործողություններ ես անում, համ երգում ես, համ օրինակ Դավիթի ձեռից երեխայա փայտը վերցնում եմ, որ խաղումա թուրն եմ տալիս, մի խոսքով գնում եմ, կանգնում Սարի գլխին, ամբողջ երգչախումբը քո դիմաց կանգնած ու ասում ես, ու այս ամեն ինչը դու անում ես առանց դիրիժորի։ Երկի բարի անսամբլը դիրիժոր չի ունեցել երբեք ու չարեցին, որպեսզի այդ տեսարանը չխանգարվի կամ մի խոսքով չեղավ, դիրիժոր չեղավ։ Դա փորձառություն է, որ հավասար երկես եւ դժվար է։ Հավասար երկես օրկեստրի հետ, հավասար խաղաս,
Թեկուզ մի ակնթարթ բաց թողեցիր, ամեն ինչ փչանում է, որը մեծ էլի նույնպես մեծ պատասխանատվություն, մեծ դժվարություն։ Հենց այդ փորձառություններ, որ երևի չեմ ունեցել, երևի չեմ ունեցել։ Եվ չեք մոռանա, որովհետև դժվարություն ասեցիք, լավ, ինչ դժվարություններ կամ առանձնահատկություններ ուներ Գերբարը ձեր կատարման մեջ։ Եթե կարդացել եք, գիտեք, Ձենով Օհանա, որ երազնա չէ պատմում իրա, ես գիշեր երազմ եմ տեսել, այսինքն արդեն ինքը ասում է, որ սենց բան է սպասում ձեզ, իմաստունը մեծը, գյուղի հավաքական ուժը, բոլորին ստասնողը այդ կերպարը, որ դի հասցնես քո կերպարով, քո ձայնով, քո տեսակով, որը հասու լինի ժողովրդին ու չկասկածեն, որ դու Ձենով Օհանն ես։ Լավ, այդ դժվարությունները, որ ունեցել եք փեմի վրա, գխոսիմ այս կերպարի մասին, այդ դժվարությունները ինչպես կարող եք կամ ովևէ մեկանց կարող է հաղթահարել։ Այսինքն որևէ մեկանց չեմ հասկանում ձեր հարցը, նորից կկրկնեմ։ Ձեր մասին խոսիմ, կերպարը, որ դուք այդ կերպարով, որ դուք հանդես եք եկել, դժվարություններով առջև գտնվել եք, ինչպես հաղթահարել եք այդ դժվարությունները, ինչ է փորձերով կամ փորձով դա հավաքական աշխատանք է։ Հնարավոր չի մենակ լինի, հավաքական աշխատանք, այսինքն սպասեք, նորից ենք փորձում, այստեղ սենց է, այստեղ նենց է, արդեն բոլորը բոլորին սկսում են, այսինքն քո շունչը հասկանում է օրկեստրը, որովհետև արդեն շատ ես փորձում ու ազգում է, գիտի որտեղ ինչ ես անում ու արդեն շատ կոպիտ են բացատրում հասկանալի դառնա եւ ստացվում է այն ինչ որ ստացվում է, այսինքն այն փորձի շնորհիվ եւ մեծ ուշադրության շնորհիվ եւ իրար սովորելու, այսինքն հետևը background արդեն զգում են իրանք դու ինչ ես անում ու երգում ես։ Վստահ 2023 թվականին նոյեմբերի 15-ին դեղի ունեցավ 1 hour կոմիտաս, 1 ժամ կոմիտաս մոնո ներկայացումը։ Ինչ նպատակեր հետապնդում ներկայացումը։ Նպատակներ, որ մենք նորից ծանոթանանք, նորից ծանոթացնենք մեր հանդիսատեսին եւ ցույց տանք կոմիտասին, երկենք կոմիտաս, երկենք այն մակրամակուրը, որը ժամանակին մեր վարպետը, մեր մայստրոն, մեր հայ երաժշտության հիմնադիրներից մեկը կոմիտասը թողել է ժառանգություն մեզ։ Ամբողջ նպատակը դա էր։ Նկարը կամ 2-3 նկարը տեսնենք, որբեսի դուք բացատրեք։ Լավ։ Սա փոքրիկների երգչախումբն է, եւ փոքրիկները եւ բանը նենց են ընտրել մեր երգերի երգերը ավելի հիշվող, ավելի ծանոթ երգերն են ընտրել, որպեսզի կարողանանք ներգրավել շատ երեխաների հանդիսատես եւ մեր հյուրերի 580-ից 20 մարդուց 20-30%-ը երեխաներ էին նստած եւ արդեն տեսան, որ կոմիտաս են երգում հենց իրենց հասակակիցները եւ փոքրիկ սիրուն երգչախումբը մեր շատ սիրելի ճանաչված երգչուհի Արաքսիա Ամիրխանյանի ղեկավարությամբ։ Կտեսնենք մենք կարգ նկարները հավաստիկ խոսեր նկարը կտեսնենք եւ շատ կարեւոր է խոսենք ցեր թերի մասին։ Արդյոք ինչ առավելություն ունեցավ այդ թերը եւ ինչ նոր հնարավորություններ բացեց ցեր երաժշտական կյանքում։ Ուրեմն պետք է ասեմ, որ մեծ պատասխանատվություն էր, որովհետև դժվար է ինչ որ
կերպ կարողանալ մոտիկանալ Կոմիտասի կերպարին, բայց հանդիսատեսը շատ լավ ընդունեց ու շատ մի 2-3 փորձ շնորհակալ եմ ընկերոջս ռեժիսորին Վարդգես Բաղդասարյանին, որը ինձ օգնեց հասկանամ, թե ոնց կարելի է դա վերապրել ու փորձել խաղալ Կոմիտաս։ Եվ այդ դուետը երկչախմբի փոքրերի երկչախմբի օրկեստրի եւ միքսը դաշնամուրի հետ բավականին սիրուն էր ստացվել։ Դրանից հետո հենց Լոս Անջելեսում բոլորը ասում էին, այս Էդգարնա, որ Կոմիտաս երգեց, շատ լավ ճանաչում բերեց։ Այսօր կասեք թե ամենալավ կատարումը կամ ամենալավ փորձառությունն էր այդ ծեր մասնակցությունը 1 hour Կոմիտաս 1 շամ Կոմիտասի։ Փորձառություն Այսինքն ծեր կյանքում ամենալավ փորձառությունն էր այս մեկը, որ ունեցել եք։ Ամեն մեկը մի հատ օրիգինալ, մի հատ յուրահատուկ նշանակություն ունեն իմ կյանքում, թե առանձնահատուկ օպերա բալետը Էդգար Հովհաննիսյանի Սասունցի Դավիթ, թե Կոմիտասը, թե օրինակ օպերային օրկեստրի հետ, որ երգել եմ Ջիվան Գասպարյանի հետ, ամեն մեկը յուրահատուկ են ինձ համար, տենց չեմ կարող առանձնահատուկ, բայց ամեն մեկը առանձնահատուկ են, այո, ամեն մեկը ուրիշ փորձառություն են ձեզ տալիս։ Տարբեր։ Ինչ ներշնչանք եք ստանում Կոմիտասի երաժշտությունից ձեր ստեղծագործելիս։ Որ նորից համոզվում ես, որ դու հայ ես, ինչ արեց Կոմիտասը ժամանակին 1900-ականների սկզբին ինչ էր անում։ Նորից էլի թրկական, քրդական երաժշտություններ, չէ։ Այո։ Էջմիածին, որ արդեն եկել էր։ Նա արդեն Եվրոպայից գնաց Եվրոպա, մի խոսքով ժամանակահատվածները հատ-հատ չնշեմ, բայց ինքը ինչ արեց, ինքը մաքրեց ու ասեց, որ սա հայերենն է, սա Եվրոպա է, սա Ասիա է, բայց սա մերն է, սա է հայերենը, որով երգելուց հասկանում ես, որ այո, դու հայ ես։ Շատ ճիշտ խոսք ասեցիք ձեր վերջին նախատասությունը։ Երգելուց ետք է որ մեկը հասկանում է, որ դե իսկական հայ է։ Շատ եմ հավանել այս նախատասությունը։ Էդգար Խաչատրյան, դուք հանդես եք եկել աշխարհի տարբեր երկիրներում, նշեմ մի քանի հատը՝ Հարավային Կորեա, Եգիպտոս, Սիրիա, Քուվեյթ, Դուբայ, Իրան, Թուրքիա, Ռուսաստան, Ուկրաինա, Բելգիա, Ֆրանսիա, Հոլանդիա, Իտալիա, Ամերիկա եւ մի շարք այլ երկրներում։ Ինչ պատասխանատվություն եք զգում ներկայացնելով հայկական երգարվեստը միջազգային տարբեր բեմերում։ Նախ առաջին հերթին, որ ներկայացնում ես Հայաստանը եւ հնչում է քո հանրապետության հիմնը, արդեն շատ հուզումնալից է եւ շատ հաճելի է, եւ դու ես ներկայացնում, ավելի շատ ուժ ու եռանդ է գալիս վերևից, որպեսզի կարողանաս հավուր պատշաճի ներկայացնես քո երկիրը եւ քո հայ երաժշտությունը, հայ արվեստը։ Ամենտեղ դու պետք է լինես շատ ուշադիր, որովհետև դու Հայաստան Հանրապետության հիմնից հետո դու երգում ես։ Դա նշանակում է, որ պետք է լինել չափազանց ուշադիր եւ բծախնդիր։ Որովհետև քո համերգը չի։ Սա երկիր ես ներկայացնում։ Իսկ երկիպարի անսամբլի հետ միշտ գնացել ենք Հայաստանի անունից, այսինքն մեզ դիմավորել են կառավարական բանով, ոնց են ասում, բառը մոռացա, պրոտոկոլ։ Այո։ Իսկ վստահ եմ, թե
Չերմությունը հայերի ծափահարությունը քնահատանքը միշտ նույնն է, բայց ինչպիսին է դարբեր երկրների հանդիսատեսների արձագանքը հայկական երկարվեստին։ Ավելի ջերմ, ավելի կարոտած, ավելի ջերմ, ավելի ամեն մեկը էլի տարբեր են, բայց հիմնականում ջերմ են։ Գիտեք ինչ, ամեն ինչ կախված է արտիստից, ամեն ինչ կախված է տվյալ անսամբլից, ամեն ինչ կախված է թե դու երբ մտարի սրտի մեջ ինչ որ մի հատ քիմիա անելու, որ մարդիկ հուզվեն։ Եթե չմտար, արդեն ծափերից երևալու է, որ մի բան են չես արել։ Անպայման պետքա մտնես ու մի բան անես այնտեղ կպնես։ Բայց փառքասու հիմնականում ստացվել է եւ համերգից հետո օրինակ բանի շատ լավ հիշում եմ Քուվեյթի համերգից հետո 1000 հոգի մարդ կար նստած եւ բան է երգում իրենց պարախմբի հետ իմիջայլոց բարևին լավ ընկերներին Քուվեյթում բան է սաունդ ինժեներին ասեցի ամեն ինչ լավ է փոխել ես միկրոֆոնի բաները բացիները ասեց ասոք Եկ դուրս եկանք երկելու և բանն ջահեր սիրտս խորովել է անջատվեց իմ միկրոֆոնը, ես դրեցի ծած և սկսեցի երկել առանց միկրոֆոնի և ես ասեմ 10 վարկյան, դուք ասեք 20 վարկյան, 30 վարկյան, ծապ և շատ հուզի չեր, վերջում կիլիկյան երկեցի, բոլորը ոտնկայց, մի խոսքով երկար ծափ էր, որ այսինքն դա նրա պատասխանն է, որ ինչ որ դու արել ես երկելու ժամանակ ու տեղը հասել քո երկը։ Ուրեմն կարող ենք ասել Քուվեյթի այդ համերգը հիշարժան է դարձել ձեզ համար։ Այո, դա միշտ հիշում եմ ես, որովհետև եթե չանջատվեր միկրոֆոնը կարող է տենց չլներ։ Իսկ որ մեկ երկրի հայերը դարբեր մոտեցում ունեցել են ձեզ համերգից հետ, գիտեմ թե բոլորը նույնն են պիտի ասեք, բայց ես կուզեմ իմանալ շատ հետաքրքիր եմ գիտնալու թե որ մեկ երկրի հայերը դարբեր մոտեցում են ունեցել համերգից հետո ամենչապես, որովհետև իրենք կարոտ ունեն այդ հայկական երգերու կամ այդ մթնոլորտին։ Ես շատ զարմացա, երբ որ գնացել էինք հարավային Կորեա, Սեուլ քաղաք, ես իմ մեջ մտածում էի, որ հայ որտեղից պետք է լինի հայ, չի լինի, դժվար լինի եւ մեկ էլ համերգից հետո իմիջայլոց մեր տղաների հետ հիմնականում մի քանի հոգու հետ կապի մեջ եմ հիմա, իրանք այնտեղ գիտեին, ինչքանով հիշում եմ, աշխատում էին Samsung եւ LG կամպանիներում լուրջ ծրագրավորողներ, շատ կոնտրակտով եւ այդ տղաները հայաստանցի, իմ տարիքին մի քանի տարի փոքր, մի խոսքով իմ սերնդի տղաներ էին եւ բոլորը մտան ետնաբեմ ու այն որ շատ հուզված ու շատ սիրառատ այդ ողջունեցին ու շատ էին սիրել ուրիշ էներգիա եկավ մեր վրա էդ էլ էր շատ հիշարժան այո Անպայման կան հանդիսատեսներ թե դարբեր հիշատակներով, քեղեցիկ խոսքերով կամ ծափահարությամբ կամ գնահատանքով այդպես հիշարժան բարգյաններ է որ ցկել են ձեր մոտ մենք պիտի խոսենք նկարանումների ժամանակ էլ է տենց մի բան եղել բայց ես ներողություն եմ խնդրում չնայած դրանից հետո չեմ տեսել այդ տիկնոջը երկերքոց հաղորդաշարի ժամանակ օտարություն երկն էի երգում երկեցի դուրս եկա դե ծապ լավ ծափարեցին շնորհակալ եմ իրենց եւ դուրս եկա մեկ էլ բան Խորենը Լևոնյան դուրս եկավ ասեց արի գնա դե տերություն արա ասում եմ ինչ եղավ ասում անենց լացեց տիկինը ուզվեց ու արյան ճնշման խնդիր ունեցավ վերջը բերեցին ես կողմ կանչեցին արդեն բանը շտապ օգնությունը այդպես դեպքեր ա եղել չգիտեմ ոնց վերաբերվեմ ինչպես արտահայտվեմ որը հաճելի է եւ շատ վատ եմ զգում ինձ
Ինչու վատ եք զգում ոչ բեք չէ այդպես սկակ փնավ որովհետև ծեր պատճառով չէ որ եղել է այդ մեկը ազգո գամքով է բադահել ամեն բան փնավ վատ բեք չէ սկակ վստահ եղեք մենք պիտի խոսենք բոլոր հանգրվանները որ մենք խոսեցանք բոլոր հարցումները պատասխանները մեր զրույցը շատ հետաքրքիր է բայց պիտի խոսիմ Կալիֆոռնիայի պետական համալսարանի դահլիճում կայացել է համերգ երեկո նվիրված կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի ծննդյան 100-ամյակին եւ ցեղասպանության զոհերի հիշատակին երեկոյի ընթացքում հնչել են անվանի կոմպոզիտորի ստեղծագործությունները ինչպես նաեւ Հայաստանից ժամանած երաժիշտների ու երգիչների կատարմամբ դուք եկար Խաչատրյան մասնակցել եք այդ համերգային երեկոյին ինչպես եք բնութագրում ձեր մասնակցությունը այդ համերգային երեկոյին Նախ շնորհակալ եմ հրավերի համար մայստրոին Միքայել Ավետիսյանին, որը հենց Խաչատուր Ավետիսյանի տղան է, ովքեր չգիտեն ես ասեմ, եւ նույնպես էլի շատ օրիգինալ եւ ինդիվիդուալ օրատորիայից մի հատված վստահվեց ինձ, որի համար շատ շնորհակալ եմ եւ շատ լավ ընդունվեց UCLA-ի Շոմբերգ կարող է սխալվում եմ բառը ներողություն եմ խնդրում հոլում շատ լավ ընդունվեց շատ սիրուն էր ժամանակին երգել են Արաքս Դավթյանը եւ Արզված Գրիգորյանը եւ քիչ է կատարվել բայց այս անգամ տարիներ անց մի անգամ էլ են կատարել Երևանում ով է երգել մի խոսքով երրորդը այդ հատվածը երրորդ մարդը որ երգել են իմ կարծիքով վստահվել է ինձ պանդխտության երգը հենց օրատորիայից մի ասված օրատորիան բավականին մեծ պարտիայով շատ սիրուն ուղղակի խորհուրդ կտամ եթե կընդունեք անպայման գրեք օրատորիա Խաչատուր Ավետիսյան եւ սկզբից մինչեւ վերջ լսեք տեսեք ինչ հրաշք է թողել ինչ լավ մեզ համար հետք է թողել որպեսզի երաժշտական մեծ ժառանգություն է թողել որպեսզի մենք լսենք իսկ ինչ նշանակություն ունեցավ այդ համերգը ցես համար որպես կատարող նորից առանձնահատուկ էր, որովհետև շատ քիչ է երգվել եւ արդեն որ քեզ են ընտրել, դա մեծ նշանակություն ունի ինձ համար եւ իմ կարիերայի համար, որ էլի ինչ որ օրիգինալ մի բան ունեցար քո ցանկում, որ երգել ես Սասունցի Դավիթ, մնացած բաները չթվեմ ժամանակ չուտեմ, սիրելիս Թեյսի, մի խոսքով առանձնահատուկների շարքում, սովորական համերգ չէր։ Վստահ թե հիշատակելի բահեր ունեցել եք այդ համերգից, բայց ինչ հիշատակելի բահեր կան այդ երեկոյից, որոնք կառանձնացնեիք։ Զգացողությունը այնտեղ գտնվում էին նաև հենց համալսարանի երաժիշտները եւ դասախոսները եւ հիմնականում անծանոթ էր հանդիսատեսին եւ դա ավելի առանձնահատուկ էր զգացողությունը թե ծափերի թե գիտեք որ շունչը պահած սպասում են նորություններ կրկնություն չէր ինչ որ մի բանի լսած երգ չէր մեծ կտավի գործ էր մի խոսքով եւ ոչ միայն նաեւ կատարվել է Խաչատուր Ավետիսյանի եղեգը եւ էքսպրոմտը որը շատ բաներ ծանոթ են դες հանդիսատեսի քանի երգերով հանդես եք եկել դուք ես երգել եմ այդ հատվածը օրատորիայից միայն այդ հատվածները ծեր վարձ կկատար եւ անամփեր մենք YouTube-ում անպայման կհետևենք եւ կլսենք եւ կդիտենք YouTube-ում տեղադրած է հատվածներ կարող եք նայել անշուշտ
Այսօր Էդգար Խաչատրյան դուք տեղափոխվել եք եւ բնակվում եւ ստեղծագործում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Որքան դժվար էր որոշումը կայացնել հեռանալ հայրենիքից եւ բնակվել Ամերիկայում։ Դժվար էր իհարկե, բայց դե գիտեք այդ տարիները 20 թիվ բանից դրսում էի որ քաղաք Վարշավայում էի համերգի վրացահայերի համար մի խոսքով երկեցի համերգս հետ գալուց արդեն մի հատ շատ գեղեցիկ հոլ կար որ երգում էի ես այնտեղից արդեն զանգեց ասեց չգա գործի որովհետև արդեն դու վախենում ենք Եվրոպայում շատ ավարակը չգաս ու այդ օրվանից սկսեց հիշում ենք բոլորս ինչ դաժան ու հիմար օրեր էին մենակ բոլորս տանը երաժիշտները ընդհանրապես ամբողջ աշխարհում ոչինչ չէին անում հիշում եք այսինքն չես կարող երգել կարող միայն բանով տենց քո համերգները բոլորը cancel-ա լինում party չկա հարսանիք չկա համերգ չկա ոչինչ չկա լավ տարի երկու տարի բայց դրա լավ բաներն կար մենք ընտանիքով գնացինք մեր հայրական տուն ես այնտեղ նորից վերանորոգեցի սիրուն մնացի լավ օրեր որ ասում եմ շատ լավ օրեր ունեցանք որից հետո եկանք Երևան արդեն պատերազմը սկսեց պատերազմը ավարտվեց բայց դեռ ոչինչ չէր սկսել ոչ մի բան ոչ անսամբլում կար գործունեություն ոչ ռեստորաններում ոչ կարող էինք շրջագայել մի խոսքով ես որոշումս կայացրեցի որ ոնց են ասում հայկական ձևով ասացված կայս խմորը շատ ջուր է քաշելու եւ ես որոշեցի որ տեղափոխվեմ գամ այստեղ եւ զանգեցի իմ հրաշալի ընկերներին որոնց շատ շնորհակալ եմ ինձ դիմավորեցին եւ սկսեց այն ինչ որ պատմեցի եկած օրվանից երգում եմ փորձում եմ մնալ նույն կատարողը փորձում եմ գեղեցիկ օրիգինալ երգել այո երգեր նվիրել ու սարքել ստեղծել համերգներ եւ այլն դուք մեր զրույցի սկիզբը ասեցիք թե հայրենիքը դուն է լավ այսօր ցերտունը լքելով այսինքն ցերտունը ցկել եք եւ հեռացել եք ապա ապրում եք Սփյուռքում որքան ցավ է պատճառել այդ մեկը որովհետեւ ըստիբողական էր որոշումը թե պիտի հեռանաք որովհետեւ պատճառները արդեն հստակորեն դուք բացատրեցիք դուք հեռու եք ցեր դունեն ցեր հայրենիքեն որքան ցավ է պատճառում եւ որքան կարոդել եք ցեր դունը ես գնացել եկել եմ մի անգամ բայց ավելի լավ կլինի ես դրա մասին չխոսամ ցավ է պատճառում բնականաբար այդքան տարի ապրես այնտեղ ամեն ինչ եւ իմիջիալոց սա ես միշտ ասել եմ որ կարոտ կոչվածը դա ունի ցավ ֆիզիկապես ցավ դա կոնկրետ ցավում է կարոտի անունը կոչվում է ցավ ունի ֆիզիկապես զգում ես դա հայը միշտ ունի ցավ ավելի ցավեր բայց վստահ ենք թե միշտ տրագան ցևով նայելով եւ լավ աշխատելով թեպի առաջ կերտանք եւ ուրախ ենք թե դեղափոխված եք որովհետեւ մենք ենք վայելում ծեր ներկայությունը ծեր ցայնը ծեր ստեղծագործությունները եւ շնորհակալություն հենց մեր հայ համայնքին որ կաք որ էստեղ եք որ մենք էլ ձեր շնորհիվ մենք շնորհակալություն բոլորին մենք դառնում ենք աշխատող ու ստեղծող երգիչ Նամանավանդ այսօրվա հետևողներին որ բավական նամակներ են գրել շնորհակալություն պիտի հայտնեի մեր շնորհակալություն ձեր հասկացողության համար եթե յուրաքանչյուրի նամակը չգարցամ այսօրվա հյուրիս
Շատեր գասեն թե երկու դեղափոխվինք, ամեն բան դժվար է վերսկսելու կամ շարունակելու, բայց ոչ, դուք փաստեցիք թե հակառակն է, որովհետև շարունակում եք ձեր գործունեությունը Ամերիկայում հայկական ժողովրդական եւ դասական երկարվեստի տարածման ուղղությամբ եւ ձեր դիգնոջ Շուշանի հետ միասին արդեն 2 տարի է գործում է ձեր հիմնադրած Երկի բարի ստուդիան Նրանե անունով։ Ինչ նպատակով եք հիմնել Նրանե ստուդիան։ Դա մեր իմ եւ Շուշանի ամենալավ ձեռքբերումներից մեկն է, որը ես համարում եմ մեր երեխան, որին մենք շատ սիրում ենք, փայփայում ենք եւ նպատակն այն էր, որ մենք ունենանք երկի բարի ստուդիա, ոչ թե երկի առանձին բարի առանձին, այլ երկի բարի ստուդիան, որը երկու պար ենք, ես դասավանդում եմ երկ, Շուշանը պար եւ աշխատում ենք համարյա բոլոր համերգներին միքսել այդ ամեն ինչ, այսինքն երկչուհին կամ երկիչը երգում է եւ պարողիները պարում են եւ դա բեմադրություն է լինում փոքրիկ, որով էլ մենք առանձնանում ենք մնացած կա պարի կամ երկի ստուդիա, մեր երկի պարի ստուդիա է եւ ունենք ուսանողներ, որ երգում են, երգը վերջացավ գնում են պարելու եւ արդեն շուրջ 2 տարի է ունենք Քանի ուսանող ունեք։ Ունենք մոտավորապես 35 եւ ավել ուսանողներ։ Բավական։ Իսկ որ դարիքից եք սկսում ընդունել աշակերտների եւ մինչեւ որ դարիքն է ընդգրված։ Ես օրինակ բերեմ եւ մի անգամ մեր շատ սիրելի ընկերոջ Արմենի հաղորդմանը հարցրեց, ասես քանի տարեկանից է ընդունում, ասեցի 6-ից մինչեւ 86։ Այնքան։ Այսինքն սահման չկա։ Չէ, ունեմ 45 եւ վերև ուսանող, որ շատ սիրուն երգեր շուտով ձայնագրելու ենք։ Ունեցել եմ 60 տարեկան ուսանող։ Ինչ լավ։ Ունեցել եմ 60, անկեղծ եմ ասում, ունեցել եմ 60 տարեկան ուսանող։ Մինչև ցարտ։ Բարևներ։ Մինչև այսօր։ Բարև։ Մի քանի օր, երևի 2 ամիս է տեղափոխվեց Ֆլորիդա, ինչ որ բան պետք է սովորեր։ Ջերմագին բարևներ պարոն Լևոնին, ճանաչեք իրեն դուք։ Բարոն Լևոնին, Լևոնները շատ են արդյոք, որ մեկ Լևոնի մասին եք ասում։ Ես ձեզ հետո հաղորդման վերջում նկարը կուղարկեմ։ Մեծ սիրով, ինչու՞ չէ։ Ձեր ուսուցումը սահմանափակվում է միայն հայկական երգով ու բարով, թե ներառում նայալ մշակույթներ։ Ոչ, օրինակ համերգի ժամանակ Ռեյ Չարլզ երգիչը երգում էր Տարարա դեմ դիմ դամ բարան դերամ բարան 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 եւ բաները պարուհիները սիրուն բեմադրություններ արել Շուշանը պարում էին Ինչ լավ եւ ինչպես նաեւ եվրոպական շատ գործեր ուսանող ունեմ որ իտալերեներ երգում ռուսերեներ երգում վերնիմն է մուզիկա այսինքն տվյալ ուսանողի երգիչին նկատում եմ եթե կա այդ ուղղվածությունը, այսինքն գում ես իր մեջ իր ձայնին ինչն է ավելի գեղեցիկ կամ որ ուղղությամբ կարելի է տանել, որպեսզի ավելի հիթային դառնա, ավելի ականջոյով լինի։ Ինդիվիդուալ ենք մոտիկան այդ ամեն ինչ։ Հիթային երբ ասենք, այսինքն ավելի երիտասարդական։ No, հիթային նկատի ունեմ, որ օրինակ մեկը երկի պարտեզում վարդեր բացված, բայց մի բան են չի, դուրս չի գալի, բայց այդ երեխուն տալիս ես օրինակ okay, bella cosa, naioram o sole mio։ Այդ երեխան այդ երկով փայլում է, եւ վերջ։ Ավելի սիրուն է հնչում եւ այդտեղ արդեն դու կարողանում ես հաղթել։ Որովհետեւ ամեն մեկի ձայնին պետք է իրեն համարվեք տարիքին համարեք, երբ այսօր շատ են խառնում։ Երեխան 11 տարեկան չի կարող երգի սիրո երգ, երեխան պետք է երգի կամ հայրենիքի, կամ մայրիկի, կամ էլ խաղի, կամ արևի, լուսնի, կամ նավակի մասին։
Ուրեմն տարիքի համեմատ որոշվել է երկերը կամ ոչ Այո, ինչ ձևի։ տարիքի եւ տաղանդի, տարիքի եւ ձայնի որակի, տարիքի եւ երաշտական ընդունակության։ Իսկ նրան է ստուդիայի սաները հիմնականում ո՞րն է նախընտրում, բառը թե երգը։ Պարողները շատ են։ Գողջունեմ Շուշանին, ուրեմն որքան Շնորհակալություն փոխանցեմ Շուշանին։ Նախընտրում են Շուշանին եւ ոչ Էդգարին, հա։ Այո։ Դուք ասեցիք 45 տարեկան եւ ավելի, ուրեմն մենք բնավ չենք կարող կանայք սովորել, որովհետեւ մենք միշտ 30 տարեկան եւ ոչ ավելին ենք։ Այո։ Որքանով Էդգար Խաչատրյան կարևոր է ցես համար հայկական մշակույթի պահպանումը եւ տարածումը Միացյալ Նահանգներում։ Ուզեմ ես այդ եմ անում։ Ինչու ուզեմ, այսինքն ինչ։ Որովհետեւ ես այդպեսին եմ ծնվել, ես այդպեսին եմ դասյարակվել, ես չեմ կարող ուրիշ ձև երգել, եթե ուրիշ ձև երգեմ, ապա բան կլսեք։ Կերծ մի բան կլսեք։ Այո։ Եվ ժամանակին չգիտեմ որ հատվածից էի երգում բանկետի ժամանակ մի հատ բանից Վիեննայից մի հատ շատ հրաշալի ռեժիսոր կար, ասեց դու ինչ էլ երգես հայերեն ես երգում։ Միայն հայերեն եւ աբա հայերեն։ Դուք ինչպես եք տեսնում հայկական երգարվեստի աբական արտերգրում։ Լավատեսին եք։ Դուք այդպես եք տեսնում։ Այո, ես ուզում եմ այդպես տեսնել։ Ուրեմն այդպես չի։ Պրովոկացիան հարցերի չեմ պատասխանելու։ Դուք շատ լավ գիտեք, ամեն օր մեջն եք, չգիտեք ինչա կատարվում։ Հրաշալի է ամեն բան։ Ես հավանաբար շատ լավ գիտեմ, բայց կուզեմ ձեր գաղափարն լսել։ Որ շատ կարևոր է։ Յուրիս գաղափարը։ Եթե մեր ազգը առհասարակ յուրաքանչյուր ոգս չլինի, չասեմ մենակ արվեստում, երգարվեստում, ամեն մեկս անենք մեր գործը ճիշտ ու տեղը տեղին ամեն ինչ կգնի իր տեղը։ Ես պատասխանս էսպիսին ասեմ, օրինակ փականագործը կամ դարբինը անի դարբնություն։ Ոչ թե այդ անի, հետո էլ գնա բան։ Մի խոսքով ուրիշ մասնագիտությամբ ասի, ես էլ եմ կարողանում անեմ ու գնա մի խոսքով ոչ նրանից լինի, ոչ նրանից պետք է ամեն մեկը իր գործով երգի, աշխատի։ Ժողովրդական երգիչը պետք է երգի ժողովրդական, էստրադայինը էստրադային, ռաբիս, թող տեղերը չխառնեն։ Այսօր որ ռաբիս շատ հաճելի դարձել է շատերի համար, կկարծեք թե ռաբիս ոճով սկսելուց հետո կդառնան հայտնի լավ ճանաչված երգիչներ։ Դե փաստորեն բանից դուրս է գալիս որ տենց։ Որովհետև գասեն թե ներողություն, ես երբ ռաբիս ոճով եմ երգում, ուրեմն ամենչապես հայտնի դարձել եմ։ Ինչ է, ձեր գաղափարը ինչ է, շատ կարևոր է, իբր այսինքն փորձառու երգիչ, ձեր գաղափարը կարևոր է։ Առաջարկը ծնում է նաև պահանջարկ։ Չէ, իրանք ինչ ուզում են, ինչ առաջարկում են, այն էլ ժողովուրդը ուզում է։ Հիմա ես էլ սկսեմ երգել, նու հաջողվի, ուզելու եմ։ Բայց ես չեմ կարող երգել, որ կարողանամ մի վաղուց երգել էի։ Այսօր երգիչները շատ են, նամանավանդ երգեր կատարողները, ասեմ չագերդի մեջ, որովհետև ովևէ մեկանց բարձրախոսի ետին կանգնելով երգիչ չի դառնում այսօր, երաժշտական կրթությունը կարևոր է, ցայնամարզությունը կարևոր է։ Դուք թեր կհետևիք ցայնամարզության, եթե այո, որքան ժամանակ։ Այո, այսինքն ինչ նկատի ունեք որքան ժամանակ։ Ամեն դասին ես շաբաթը 2 անգամ դաս եմ տալիս ստուդիայում, բայց դրանից առաջ ես եմ ձայնավարություն անում եւ ամեն օր եմ ես երգում։ Համարյա թե ամեն օր եմ երգում, շաբաթը մինիմում 4 օր,
եւ ժամանակ առ ժամանակ պրոֆեսիոնալ երգիչը պետք է իրան ուղի, որովհետեւ դու ոնց որ անընդհատ մկանը օգտագործում ես, անընդհատ իրան մաշում ես։ Իրան պետք է հավաքես, շունչը տուղես, վոկալը տուղես, բաղաձայնները տուղես, ձայնավորները տուղես, վերաբերմունքը տուղես, որովհետև շատ ժամանակ շատ երգելուց սկսում ես ուզած թե չուզած փոխվում է շնչառությունից, սկսում ես պաուզաները սխալ գալ, շտապել, դրա համար պետք է միշտ ուշադիր լինել, միշտ։ Այս այն մասնագիտությունը չի, որ դու հա ես անուն դրեցի երգիչ, մնացի երգիչ, չէ, պետք է միշտ աշխատել։ Այո, ցայնամարզության հետևիլը այսօր շատ կարևոր է, որովհետեւ ցայնի մկանները կամ լարերը առողջ մնան եւ չի թուլանան։ Մարմնի մկանի նման է։ Գիտ մեծ աշխարհարչակ երգիչ, օպերային երգիչ, բարիտոն Խվարաստովսկին օրինակ էր բերել, ասում է ձայնը նման է մեծ երշիկի։ Կտրվում ամեն օր վրից, կտրվում է, բայց դրա դու պետք է այնքան պրոֆեսիոնալ լինես, այնքան ճիշտ երգես, այնքան ճիշտ արտաբերեն, որպեսզի այդ որ քո վրայից փոխվում գնում է, ուզես չուզես տարիքի հետ, ժամանակի հետ, երգի հետ, այնքան պրոֆեսիոնալ պետք է լինես, որ հանդիսատեսը չզգա, եւ արտիստը պետք է ժամանակին բեմից հեռանա, ոչ թե անպայման կիքստա վատ երգի, որ մարդկանց աչքից լինի, դա ժամանակին պետք է թողնել բեմը, ազնիվորեն։ Շատ ճիշտ խոսք եւ շնորհակալ եմ թե այսպես շատերու խրատներ եք գտակ եւ ձեր փորձառությունը արդեն ձեր կյանքի փորձառությունը եւ երաժշտական փորձառությունը ցեզի թույլ տալիս է որովհետեւ դուք այս խրատները փոխանցեք շատ հետաքրքիր զրույց է այսօր 1 ժամ 20 րոպեից որ միասին կխոսենք բայց դեռ վերջին երկու հարցումները ունիմ նախ գիտնանք թե ինչ նոր ծրագրեր եւ նպատակներ ունեք առաջիկայի համար Երկու հատ համերգ առաջինը ամսի 8-ին մայրերին նվիրված գեղեցիկ համերգը արդեն բանում դրված իմեջերում բոլոր տեղերը դրված է որտեղ երկեն 6 երգ հաջորդը դու գիտես ամսի 9-ին impression հա այո impression banquet hall այո Եվ նախորդ օրը նույն տեղն է մայրերին նվիրված, որտեղ 6 եւ ավելի երգեմ, եւ ամսի 9-ին արդեն հոմի 35-ամյակն է։ Այդտեղ պետք է երգեմ հետաքրքիր մի հատ իմ ընկերոջս Պապիկը Լենինականից Գյումրիից երգա թողել եւ հիմա այդ երկի վրա ենք աշխատում, դու այդ պետք է լինի, շատ օրիգինալ, ես փոխանցեմ ձեզ, անպայման կունենաք ձեր ձայնադարանում, էլ ինչ ունենք։ Ստուդիայի հետ կապված մտածում ենք նոր համերգ, նոր խոսքով ձայնագրություն, տարբեր տեսակի մեծ ու փոքր առաջարկներ, որը սիրով ընդունում եմ կամ էլ ասում եմ, չէ, սա ես այստեղ չկամ։ Անամպերը սպասում եմ երկը, որբեսի սիրահուշար սպրեմ, հարցումներ կան հավանապար ցեսի, տարիքի հետ փոխվում է ցայնը երկիչների։ Այո։ Մեր Գյումրեցի բանաստեղծուին կհարցնե, այսինքն ուզես չուզես, բայց որոշակի տարիք կա, որ արդեն ուղղակի չի կարելի երգել, ձայնը փոխվում է լավ առումով, ձայնը փոխվում է վատ առումով։ Եթե ճիշտ ես վերաբերվում, ամեն ինչ գնում է իդեալական։ Երգչի տարիքը դեռ արդեն 55-60 հələ երգիչ է։ Եթե ճիշտ է երգում։ Ցայնը որ փոխվում է, ցայնամարզությամբ կարող ավելի լավ է երգել։ Միանշանակ։ Հրամեցեք, եթե ասելիք ունիք դեռ նախքան հաջորդ հարցումը փոխանցեմ։ Ամեն ինչ սկսվում է ճիշտ վոկալ դրվածքից, երբ որ դրել են մարդիկ ճիշտ ձայն, ճիշտ ես վերաբերվել ամեն ինչին, արդեն դա սկիզբն է, որպեսզի երգել ճիշտ։
Ունիմ հարցումը եւս Ստեյսի հյուրդ քանի լեզվով գերք է հայերենի կողքին։ Հայերեն, ռուսերեն, իտալերեն, իսպաներեն, անգլերեն։ Վարգյամը նախքան հաջորդ հարցումին անցնելը դուք ասեցիք իտալերեն, որ իմ նախընտրած լեզուներեն մին է։ Լսենք մի երկ մկամ մեկ բարբերություն ասենք իտալերեն լեզվով։ Հրամեցեք վայելենք, լսենք։ Լսում եք հիմա։ Այո, հրամեցեք։ Come bella montana sianote, bella così non la giovista mai, non è ma pare rassegnata e stanca, sotto cupe, dai che sta luna bianca. Tutanın chianere me faie tu stano da Dio staie voglia te ti svogedevono nada voda Հրաշալի շատ շնորհակալ եմ չմերժելու համար կողդրիկ ցայն հրաշք ցայն կարող եմ ասել եւ հրաշք կատարում ես էլ շնորհակալություն կհայտնեմ Ես չգիտեմ ոնց անցավ ձեզ շատ լավ անցավ մեր մոտ շատ լավ վերջին երկու հարցումներ ուրեմն բրավո Այդգար Խաչատրյան շատ քեղեցիկ երգ հոյագապ կատարում նամանավանդ Անուշ Յար երգ երկոց հաղորդաշարում Շնորհակալություն Մերսի Փարի կալուստը գմախտե Այդգար Խաչատրյանին Ավստրալիա հայերը արդեն են շատ կանուխ որբեսի հետևին եւ շնորհակալություն հյուրընկալ Բարևներ իմիջայլոց կոവിഡ്ից առաջ ինձ կանչում էին բայց կոവിഡ്ն եկավ ու չգնացինք Բարևներ Հուսանք մոտորեն Աբա հարադեպ հաջողություն կմաղթեմ ցես Այդգար Խաչատրյան փայլիկ տարբեր փեմերով վրա բարձր բահելով մեր հայ երգը եւ երաժշտությունը Շնորհակալություն Տարսյալ Ջերմագին բոլոր բարևներ բոլոր եւ ձեր հետևորդներին եւ մեր հետևորդներին Ավստրալիա հայերը բոլոր բարևում են ցես ինչպես նաեւ Հրանտուին Հապետյան ողջույններ շնորհակալ եմ միանալու համար եւ ողջունեն ցեզի հուսանք ամենչապես դուք ուղեք ձեր հրավերը եւ Այդգար Խաչատրյանը պատրաստ է ովև մի համերգի Ավստրալիայում այդպես է Ես այո միանշանակ սիրով Մեր զրույցի ավարտին պիտի խնդրեմ ներողություն Պիտի խնդրեմ ցեզ մեհաճիկ եթե կարող եք խրատներ տալ նոր սերնդին ովքեր սիրում են երգն ու բառը բայց չգիտեն ինչպես եւ որտեղից սկսել Թող շատ լսեն լավ երգիչների թող շատ լսեն եւ շատ կարդան եւ երգը երգելուց առաջ հենց առաջինը բառերը սովորեն ու հասկանան ինչա նշանակում բառերը, որպեսզի հետո ճիշտ կարողանան մեկնաբանել այն։ Լավ լսել, լավ իմանալ, ապա երգել, սովորել եւ երգել։ Այո, երգի բառերը պետքա շատ լավ քո մեջ անցկացնել, որպեսզի հասկանա տեքստը ճիշտ հասցնել դեպ։ Յուրաքանչյուր պաուզա, յուրաքանչյուր մոտեցում անել շատ ուշադիր եւ շատ պարապել, շատ սովորել։ Շատ սովորել, ինչպես ամեն բան եւ ոչ միայն երգալ տարբեր ասպարեզներ եւս։ Վաստակավոր երգիչ Այդգար Խաչատրյան, շնորհակալություն այս հետաքրքիր եւ փոխանցագայլից զրույցի համար, ինչպես նաեւ շնորհակալ եմ, որ գիսվեցիք ձեր փորձով, հիշողություններով եւ ստեղծագործական ճանապարհի կարևոր փուլերով։ Մաղթում եմ ցեզ ստեղծագործական նոր հաջողություններ եւ բազում փեմեր հայկական երկարվեստը ներկայացնելու համար վստահ եմ թե այս զրույցի ավարտը դուք ունիք սրդակին խոսք նախ պիտի խնդրեմ ձեր սրդակին խոսքը ուղեք
համայն հայության, որ այսօր մեզ հետևում են տարբեր երկիրներից, եւ երկրորդ սրդակին խոսքը այսօրվա մեր հետևողներին, նամակներ գրողներին եւ քաչալերողներին։ Հրամեցեք։ Ջերմագին բարևներս մեր շատ սիրելի ազգին, հայերին, շնորհակալ եմ, որ հետևում եք, շնորհակալ եմ, որ լսում եք, կներեք, որ ինչ որ մի բան լավ չեմ երգել, փորձեմ ուղղել, շնորհակալություն Ստեյսի ջան, շնորհակալություն ձեր հետևորդներին եւ առանձնահատուկ որպեսի շատ չխոսեմ, ես կարճ բան կերգեմ Գուսան Շահենից, որ թող լինի բոլոր ամեն ինչի էմոցիայի եւ խոսքերի, որովհետեւ Շահենը ավելի լավ է գրել բառերով, երգերով, ինչ որ դուք ուզում եք, ինչ որ դուք հարցնում եք։ Կարող եմ։ Մեծ սիրով գլսենք, հրամեցեք։ Ես այն հայի դուռը կերտամ, ով խոսում է հայերեն, նրա սիրո անձը դառնամ, ով կարդում է հայերեն, նրա սիրո անձը դառնամ, ով երգում է հայերեն, նրա սիրո երգը դառնամ, ով երգում է հայերեն, նրա սիրո երգը դառնամ, ով կարդում է հայերեն։ Շնորհակալ եմ այս կատարման համար եւ ամենալավը ցանկանում եմ ցեզ կանաչ ճանապարհ հաջողություններով լիլա ցեր երկարվեստը Էդգար Խաչատրյան դարձյալ շնորհակալ եմ իմ հրավերս ընդունելու համար եւ հաղորդաշարի հյուրը լինելու համար մենք պիտի լսենք հարսիկ դարձել երկը որցերը ստեղծագործությունն է դուք գրել եք երկը եւ երաժշտությունը մի փոքր դեղեցություն ունի քսույն երկի մասին արդյոք հաղորդելիք Այդ երկը վաղուց էր իմ ուղեղի մեջ պտտվում, տարբեր հատվածներ, երաժշտական կտորներ։ Այս ստացվեց, որ ուզում էի երգ ձայնագրելի գրեի ինչ-որ մի նոր եւ ստացվեց այն ինչ-որ ստացվեր, ինչ-որ առանձնահատուկ բան չկա եւ գրեի գեղեցիկ երգը եկավ ու դարձավ, այն ինչ-որ դարձավ, հիմա պետքա լսեք։ Որ առանձնահատուկ մի բան չկա։ Եվ նվիրում ենք բոլոր հարցերին։ Այո, բոլոր հարցիկներին։ Մեր ազգում շատ հարցիկներ հարցիկ դառնան եւ շատ հարցիկներ մայրանան եւ մեր ազգը շատանա բարգավաճի, որովհետեւ հին ազգերը շատ որակով են ուժեղ եւ գենետիկ տաղանդավոր։ Ամեն նախքան լսելը երկը սփռելը երկը այսպես ամենչապես անպատրաստից հարցումը դուգունիկ մեկ զավակ ձեր դուստրը ժարանքել է ցեզ մեծ երցան այո նա եւ երգում է եւ պարում է մի քանի ժամանակ առաջ մասնակցեց American Got Talent-ին եւ շատ մեծ այո եւ մեր պարծանքն է, մեր ուրախությունն է եւ հրաշալի երգումը, հրաշալի պարոմը, նվագումը, Աստված առաջ։ Մամայի, պապայի դաղանտավոր դուստրը վստահ եմ թե մեր ավակայի երգչուհին է եւ շատ շնորհակալ եմ թե տեղեկությունը եւս փոխանցեցիք Էդգար Խաչատրյան։ Խաչատրյանի 12 տարեկան։ Աստված բահի, առողջ եւ ուրախ զավակ լինի միշտ, եւ դուք եւ Շուշանը շարունակեք աս հրաշալի գործը նռանե ստուդիոյում եւ վստահ եմ թե փայլուն ապակա եւս կսպասեցեր բոլորին նամանավանդ ձեր դուստրին դարձյալ բարի եկել շնորհակալություն ապրեք շատ մերսի բարի եկել ցտեսություն Ջերմակ ես աղել, ասես երկնքիս, վեշտակ ես իջնեմ
բացել ես, ձեր տան շեմին կանգնել